Վերջին շրջանում հանրային սննդի տարբեր օբյեկտներում քաղաքացիների թունավորումների դեպքերը որևէ ձևով միմյանց հետ առնչություն չունեն, ումքի մեջ հարուցիչներ չեն հայտնաբերվել։ ՍԱՏՄ-ն եզրակացրել է, որ պարզապես չեն պահպանվել սանիտարահիգիենիկ պայմանները առկայում արտկային գործոն։ Armen Press-ի հետ զրույցում այս մասին ասել է սննդամթերքի անվտանգության տեսչական մարմնի ղեկավար Գեորգի Ավիտիսյանը։ ԵԱՀԿ-ի շրջանակներում Ռուսաստանի Միացյալ Նահանգների և Ֆրանսիայի արտաքին գործերի նախարարները, որպես ԵԱՀԿ Մինսկի խմբի ամենախագահող երկրներ, ընդունել են հայտարարություն Լեռնային Ղարաբաղի ակամարտության կարգավորման վերաբերյալ, որում նաև ողջունվում են Ռուսաստանի միջնորդական ջանքերը, մեջբերում եմ։ Անշուշտ մենք կցանկանայինք տեսնել այս նստաշրջանի ավելի հագեցած արդյունքներ, այդ թվում նաև քաղաքական հռչակագիրը, որն արդեն 10 տարի չի հաջողվում ընդունել, նշված է հայտարարության մեջ։ Արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը հանդիպել է Հունաստանի արտաքին գործերի նախարար Նիկոլ Ստենդիասի հետ և զրույցում կարևորել է Եվրամիության ու Եվրամիության անդամ երկրների դիրքորոշումները ԵԱՀԿ Մինսկի խմբի մանդատի ներքո Լեռնային Ղարաբաղի ակամարտության համապարփակ կարգավորման համար։ Հայաստանի նախագահի աշխատակազմից տեղեկացնում են, որ նախագահ Արմեն Սարգսյանի հրամանագրով Եվրոպայի խորհրդում Հայաստանի մշտական ներկայացուցիչը նշանակվել Արման Խաչատրյանը։ Հայաստանում վերջին 1 օրում կորոնավիրուսից մահացել է 13 մարդ, վարակումը հաստատվել է եւս 399 մարդու մոտ։ Արցախում էլ հաստատվել է վարակման 51 նոր դեպք, արձանագրվել է 1 մահ։ Դեկտեմբերի 2-ին Բեռլինում անցկացվել է կանցլերի պաշտոնից Անգելա Մերկելի հրաժեշտի հանդիսավոր արարողությունը։ Պաշտոնապես Մերկելը կանցլերի պաշտոնից կհեռանա դեկտեմբերի 8-ին։ Սպասվում է, որ Մերկելին կանցլերի պաշտոնում կփոխարինի ֆինանսների նախարար Օլաֆ Շոլցը։